Տարվա գլխավոր տեխնոցուցահանդեսի Digitech 2025-ի շրջանակում ժամանակակից արվեստի թանգարանի կազմակերպած փառատոնին ներկայացված էին նաև լրագրող, լուսանկարիչ, խոսքի ազատության մրցանակի դափնեկիր Անի Գևորգյանի աշխատանքները։ Այստեղ ես ցուցադրել եմ իմ այն վավերագրական ֆոտոշարքը, որը այս պահին համարվել է ամենաակտուալը եւ ամենակնարկվողը եւ շատ-շատերի համար միանգամից ակտուալություն եւ ամենակնարկվող թեմա լսելով բացահայտ է դառնում, որ խոսքը Հիսուսի արձանի, դրա շուրջ տեղի ունեցողի, դրա ապագա տեղադրման հետ կապված հարցերն են։ ՄԱԿ-ի կենտրոնակայանում, Նյու Յորքում, Ժնևյան գրասենյակում, Փարիզում, Հռոմում, Բեռլինում ու Վիեննայում լուսանկարչական բազմաթիվ հեղինակավոր ցուցահանդեսների մասնակցած Անին այս անգամ ներկայացրել է Զովունիից հատիս Քրիստոսը ճանապարհից առաջ խորագրով ֆոտովավերագրությունը։ Ես արել եմ անկեղծ, եթե խոսենք, հազարավոր լուսանկարներ, ոչ միայն ամենասկզբից, այլ նաև արդեն վերջի շրջանում հատիսում տեղի ունեցող շինարարական աշխատանքներից կամավորներին եմ նկարել, ովքեր այս օրերին էլ այցելում են հատիս եւ իրենց փոքրիկ աշխատանքով փորձում են նպաստել արձանի շուտափույթ տեղադրմանը։ Մի խոսքով այն բոլոր process-ներն եմ լուսանկարել, որոնք որ շատ հաճախ մնում են մեր բոլորի ուշադրությունից կամ լուսանկարիչների, լրագրողների աչքից դուրս, եւ ինձ համար այս նախագիծը իր չափսերով եւ ամբիցիաներով եւ այն արժեքով, որը դրա տակ դրվում է, ինձ համար լինելով շատ հետաքրքիր եւ չափազանց ուշագրավ, այսպես պահում է, ինձ համար այդ մասնագիտական լավ իմաստով լարվածությունը։ Հազարավոր լուսանկարներից Անին ցուցահանդեսին 10 աշխատանք է ներկայացրել։ Այցելուները անտարբեր չեն անցնում, հետաքրքրությունը մեծ է, ասում է նպատակ ունի ֆոտովավերագրությունը շարունակել նաև հետո, երբ արդեն արձանը տեղադրված կլինի, նաև մարդկանց էմոցիաները որսալու ցանկություն ունի։ Այն իմաստը եւ գաղափարը, որը դրված է արձանի տեղադրման հիմքում, դա այսպես միասնության, նոր հույսի, նոր ինչ-որ դրական լիցքերով հասարակությանը վարակելու եւ այդ ամենը տարածելու գաղափարն է եւ ինձ համար որպես վավերագրող հետաքրքիր է ոչ միայն պատրաստման process-ը, ոչ միայն տեղադրման process-ը, այլ նաեւ շատ եմ ցանկանում որոշ ժամանակ նկարագրել նաեւ այն, ինչ որ տեղի կունենա արձանից հետո։ Անին շուրջ 1 տարի է հետևում է Հիսուս Քրիստոսի աշխարհում ամենաբարձր արձանի ստեղծման պատմությանը։ Ընթացքում զրուցել է քանդակագործ Արմեն Սամվելյանի ու հսկա քանդակի վրա աշխատող մասնագետների հետ։ Սա արձանի գլխի հատվածն է ներսից, որտեղ ես եղել եմ, երբ որ արձանի գլուխը դեռևս գտնվում էր գետնի վրա, այսինքն աշխատանքը ավարտվել էր եւ այն ամրացվում էր, որպեսզի նախապատրաստվի բարձրացման եւ իջեցման ուսերի հատվածի վրա։ Շատ շատերը ովքեր դիտել են սրա մեջ շատ սիմվոլներ են տեսել։ Այստեղ կարելի է տեսնել այդ process-ը, որ գլուխը արդեն իջեցված է ուսերի վրա, բայց այնտեղ կա մասնագետ, ով որ պետք է համապատասխան մինչև միլիմետրային ճշգրտությամբ այդ ամենը իջացնի, հետո ներսից զոդում արվի եւ այլն։ Այսինքն ինձ համար այս փուլի նկարները արժեքավոր են նրանով, որ այսպես մի քիչ մասնագիտական պարծենկոտությամբ կարող եմ ասել, որ ես եմ սկսել այս փուլում անել եւ շատերը ասում են դու բախտավոր ես, որ տեսել ես այդ փուլը։ Առանց վառ գույների ու մշակումների Անիի լուսանկարները սև ու սպիտակ են, ասում է, այսպես ավելի ցայտուն են արտահայտում իրականությունը։ Կոնկրետ այս լուսանկարը արել եմ Աբովյան փողոցում, երբ որ արձանի փոքրիկ մակետը տեղադրվել էր ավտոէվակուատորի վրա, որպեսզի տեղափոխվեր մի միջոցառման համար, եւ ինձ սա շատ սիմվոլիկ թվաց, որ արձանը մեքենայի վրա տեղադրված շրջում է Երևանի փողոցներով եւ միանգամից մարդկանց կողմից ուշադրության էր արժանանում։ Այս շարքի ամենատպավորիչ լուսանկարներից մեկը Գառնանը ցուցադրվել է Բեռլինի Գորկու անվան թատրոնում ժամանակակից արվեստագետների միջազգային ցուցահանդեսին։ Արթուր Հակոբյան, Արման Ղարիբյան, Էպիկենտրոն։